Ինչ է կատարվում ժառանգություն կուսակցությունում, ինչու է հինգոքանոց խմբակցությունում կուսակցությունից մնացել միայն Ռուբեն Հակոբյանը։ Կան մարդիկ առանձին ինչ որ թեկուզ ճիշտ գաղափարներ առաջ տանող եւ ճիշտ քննադատող, բայց ես թիմ ժառանգություն թիմ այսօր չեմ զգում։ ՀՀ Վարուսյան անդամ Հովհաննես Իգիթյանը ժառանգությունում ստեղծված այսօրվա վիճակում տեսնում է Ռաֆի Հովհաննեսյանի սխալը։ Իր կողմից հեռանալը առաջի հերթին պարլամենտից ես սխալ եմ համարում։ Ինքը եւ պարլամենտում պետք է շարունակեր մնար իմ կարծիքով եւ այդ դեպքում այսպիսի հարցեր չեն լինի։ Այնուամենայնիվ պարոն Իգիթյանը չի կարծում, թե խորհրդարանում ժառանգությունը միակ խմբակցությունն է, որ կորցրել է իր որոշիչ ձայնը։ Լավ, ժառանգությունը գցենք մի կողմ։ Նայեք այլ կուսակցություն։ Բարգավաճ Հայաստանը, որ այդքան մարդ ունի, հա՞, բան է որոշում, թե ՀԱԿ-ը ինչու բան է որոշում, կամ ով մնաց, դաշնակցությունը ինչու բան է որոշում, կամ իրար 4 միասին, այդպես ասած, բան են որոշում։ Խմբակցության կորցման պատճառը Լսկարնիկի Սագուլյանի այն էր, որ ազատ դեմոկրատների հետ մտան խորհրդարան։ Այնքան տարբեր քաղաքական ուժեր, ներկայացուցիչներ եւ անհատներ, որոնց խնդիրը սեփական անձի դրսեւորում ավելին էր, քան ընդհանուր կուսակցական շահը։ Խմբակցության գործունեության վրա դրական չանդրա դարձավ նաև Ռաֆի Հովհաննեսյանի վարկ նախագահի ընտրություններից հետո, երբ ոչ մեկին պարզ չէր, թե ինչ է նրա ուզածը։ Ռաֆին իր վարկով, կարծում եմ, բավականին անհամարժեք, հա, գործողություններ արեց, հա, միմյանց հակասող, խոսքի եւ գործի անհամապատասխանություն։ Ըստ Գառնիկի Սագուլյանի, ժառանգության ազնիվ ղեկավարը ճիշտ չի հաշվարկեց, թե Հայաստանում ինչպեսին պետք է լինի ընդդիմության ղեկավարը նախագահի ընտրություններից հետո։ Իրան թվում էր, որ կտրուկ անցումները մի կերպարից մի այլ կերպարի հասարակության մեջ իր բազմա, հա, զանության խորհրդանիշ կլինի, ոչ թե մարդ անսկզբունքային դրսևորման որակում կստանա։ Առաջին Գառնիկի Սագուլյանը չի ասի, թե ժառանգությունը մեռնում է, քաղաքացիներից մեկն ասում է, ժառանգությունը չի մեռնի, կգնա փողի ուղղությամբ, որ իշխանության մոտ է։ Ոչ, ունի մեծ փող, որը փող ավանից գծում է։ Քաղաքացիներից մյուսը կարծում է, որ ոչ միայն ժառանգության, այլև ամբողջ այս ժողովրդի վիճակն է անհույս։ Մեկ տարի առաջ բոլորն սպասում էին, որ Ռաֆի Հովհաննեսյանը ժողովուրդ կառաջնորդի, միշտեր ինքը գնա ծաղոթելու։ Ասելիքը հուսադրող չէր։ Հիասթափվեցին, էլի, իրար հետ այլևս չկարողացան հասել։